Հայաստանը աշխարհաքաղաքական մուրացկանի կարգավիճակում է հիմա գտնվում, այսինքն այս մտացածին ինքնիշխանության պայմաններում մենք պարզապես կարելի է ասել փորձում ենք խնդրել ինչ-որ դերակատարներին, որպեսզի նրանք ապահովեն մեր անվտանգությունը կամ առնվազն նպաստեն մեր անվտանգությանը։ Մենք կարելի ասել դռնե դուռ ենք ընկնում, մենք ասելով նկատի ունեմ առաջին հերթին իշխանություններին, բայց այդ թվում նաև փորձագիտական համայնքը, որը նաև հանդիպումներ է ունենում, փորձելով նպաստել ինչ-որ խաղաղ գործընթացին։ Այսինքն չունենք մենք այն կարողությունը, որպեսզի սեփական անվտանգությունը առնվազն շատ լոկալ մակարդակով մեր ուժերով ապահովել։ Եւ այս իրավիճակում խոսել այն մասին, որ մենք գտել ենք Հայաստանի Հանրապետությունը, Եվ դա հաջողություն է։ Դա հաջողություն է, գտել ենք Հայաստանի Հանրապետությունը, այն նույն Հայաստանի Հանրապետությունը, որը ամենօրյա սպառնալիքի տակ է Ադրբեջանի կողմից, այն նույն Հայաստանի Հանրապետությունը, որի տարածքները օկուպացվել են Ադրբեջանի կողմից, արդեն սուվերեն տարածքները, այլ ոչ թե Ղարաբաղի, եթե իրենց տեսանկյունից Ղարաբաղը բեռ էր։ Սա իհարկե աբսուրդի ժանրից հայտարարություններ։